Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահական հրամանակիր, մահացել է Ասելայի Մարդիկ Վարուժան Գարաբեդյանը։ Մենք պատրաստ ենք ուժեղացնելու մեր աջակցությունը Հայաստանին, Հովհաննես Հան։ Փետրվար 1-ին պիտի գայանա Մերկել Փաշինյան հանդիպումը։ Տեղին պաշտոնավոր ներուցույցերուն հետևանքով Ֆրանսիայի մեջ մահացել է 11 մարդ։ Ախալցխայի մեջ հայտնաբերվել է միջնատարյան պանիկներու համալիր, Գիլիկյան Հայաստան, անարզապա։ 2019 թվականի հունվարի 28-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափարամյանը, հաշվի առնելով Հունաստանի և Կիպրոսի մեջ Արևմտյան Հայաստանի քաղաքացիության աջող պահանջարկը, 2014 թվականի մարտի 12-ի թիվ 16 որոշումը, ինչպես նաև Սահմանադրության 77-րդ հոդվածը ստորագրել է Աթենքի մեջ Արևմտյան Հայաստանի պատվավոր հյուպատոսության ստեղծման և Աթենքի մեջ Արևմտյան Հայաստանի պատվավոր և Արևմտյան Հայաստանի պատվավոր հյուպատոսի նշանակման վերաբերյալ հրամանակիր, ըստ հրամանակիրին հոդված 1. Հունաստանի մայրաքաղաք Աթենքի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսության ստեղծում, հոդված 2. Վասիլգի Ձազամբայի նշանակումը Հունաստանի և Կիպրոսի մեջ որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս, հոդված 3. Նշանակումը կրնաերկարացվի 2 տարի ժամկետով, հոդված 4. Հրամանակիրը կհրապարակվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական հանդեսեն մեջ. 65 տարեկանին մահացել է Ասելայի Մարդիկ Վարուժան Գարաբեդյանը, ինչպես կհաղորդի Արևելքը, այսօր մասին տեղեկացած է Վարուժան Գարաբեդյանի մերձավորներեն։ Վարուժան Գարաբեդյանը 80-ականներով սկիզբ ղեկավարել է Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի Ֆրանսիայի շրջանի մարմինը։ 1983 թվականին Փարիզի Օրլի օդանավակայանին դեղի ունեցած բայթունեն հետո անցերպակալված է և Փարիզի մեջ կայացած թադավարությամբ թադաբարդվել է ցմահ ազատազրկման։ Փանդարգութենեն 17 տարի անց հայկական կողմի թիմումներուն ընտրաչելով բաշտոնական Փարիզի 2011 թվականին ազատարձակել է զինք և արդաքսեր է Հայաստան։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը իր ցավակցությունը կհայտնի խիզախ հայորդի մահվան արդիվ։ Եվրոպական հարևանությամբ և ընդլայնման քաղաքականության հարցերով Եվրամիության հանձնակատար Հովհաննես Հանը Հայաստանի մեջ պիտի քննարկի Եվրամիության կողմը բարեփոխումներուն աջակցությունը և դարաձաշրջանեն ներս երկրի հետագա ներգրավման անհրաժեշտությունը։ Ես անհամբեր կսպասեմ Հայաստան այցելելու և նոր կառավարության հետ հանդիպումներ անցնելու հնարավորության։ Մենք մեծ կարևորություն ունենք Եվրամիության Հայաստանի հարաբերություններուն և պատրաստ ենք ուժեղացնելու մեր աջակցությունը քաղաքացիներու կյանքի բարելավման ուղղված բարեփոխումներն անցնելու երկրի չանքերուն։ Արևելյան գործընկերության Հայաստանի հավատարմությունը կարևոր գործոն է մեզի համար և մենք պիտի շարունակենք խրախուսել Հայաստանը դարաձաշրջանային համագործակցության, պարգավաճման և գայունության հարցերով։ Սա հատկապես կարևոր է այս տարի, երբ մենք կդոնենք Արևելյան գործընկերության դասամյակը գնշվի Եվրոպական հանձնաժողովի հայտարարության մեջ։ Գերմանիա օտաշնային կանցլեր Անգելա Մերկելը փետրվարի 1-ին պիտի ընդունի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մերկելը 2019 թվականի փետրվարի 1-ին ուրբաթ Թաշնային կանցլերի նստավայրեններ սիմվորական բադիվներով պիտի ընդունվի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հաջորդի նախադեպված է զրույց ջաշի շրջանակի մեջ, որ ընթացքին Թաշնային կանցլեր Մերկելն ու վարչապետ Փաշինյանը միտքեր պիտի փոխանակեն երկկողմ և դնդեսական հարաբերություններու, ինչպես նաև արդակին և անվտանգային քաղաքականության հարցերուն շուրջ։ Սեր է Թաշնային կառավարության խոսնակ Շտեֆտեն Զայպերտը, որու խոսքերը մեջբերել է Հայաստանի Հանրապետության մեջ Գերմանիա դեսպանատունը, աննշել է, որ իրենք հետաքրքրությամբ և ուրախությամբ կսպասեն այս այցին։ Ֆրանսիայի մեջ սկսած տեղին պաշտոնավորներու փոխակիցույցի ընթացքին նոյեմբերի 17-ին մինչև օրս մահացել է 11 մարդ։ Այսօր մասին Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ ասիսիին հետ փանակցություններեն ետք լրագրողներուն հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ճգնաժամի մեկնարկենի վեր մահացել է 11 մարդ, հայտարարել է ան։ Ֆրանսիայի նախագահը ընդգծել է, որ զոհերեն ոչ մեկն այլ չէ գրանցված իրավապահներու գործողություններու հետևանքով։ Ֆրանսիայի մեջ բենզինի թանկացումներու թեմ տեղին պաշտոնավորներու փողոքի լայնածավալ ցույցերը սկսել էին նոյեմբերի 17-ին։ Փողոքի ցույցերը կուղեկցվին զանգվածային անկարգություններով, ոստիկանության ու ցուցարարներու փախումներով։ Սամցխեջա Վախետիի դարաձաշրջանի ախալցխաղ քաղաքի դուներեն մեկ ու վերանորոգման ժամանակ հայտնաբերվել է միջնատարյան փաղերիկներու համալիրը։ Ջեյ Նյուզը գրել է, որ դունը գտնվել է քաղաքի պատմական կետրոնին Ռաբաթի մեջ։ Փաղնիկի մուտքը հայտնաբերվել է շաբաթեներու ընտանիքին դակ սենյակները մեկ ու դախտակամածին դակ։ Սամցխեջա Վախետիի պատմական թանգարանի մասնակետները գենթադրեն, որ հայտնաբերվածը կթվակրվի 18 թարով, փ
գործակետներուն կարծիքով անորմասին կվգային այդ պատմական ժամանակահատվածին բնորոշ բանիկներու կմպետավոր առաստաղները։ Աղբյուրը գնշել, որ այդ ժամանակ Ախաձխայի ամրոցը անդրգովգասի մեջ ամենաստեցիկը կհամարվեր։ Անարձաբա քաղաքը ամրոցը կգտնվի Գիլիկիո մեջ, քաղաքը ուներ դարբեր անուններ. Այն արփե, Անաբարզա, Անազարպ, Անազարպա, Անաբարզա, Անազարպյան, Հուստինոպոլիս, Հուստինոպոլիս, Նավարզա։ Անարձապան գտնվեր հետաշտային Գիլիկիայի մեջ, Սիսկ քաղաքեն մոտ 25 կիլոմետր հարավարևելք, Սաուրան և Սիսկեդերի միջև ինգած հարթավայրին։ Ամրոցը կառուցված էր մոտ 200 մետր բարձրությամբ, ժայռապլուրի վրա և երեք կողմը անմաչելի էր։ Ամրոցի արևմտյան ստորոտին գտարած էր Փուն քաղաքը։ Երրորդ տարուն եղել է Գիլիկիո գլխավոր քաղաքը, քանի մա անգամ ավերվեր է և երկրաշարժներ են ու վերաշինվեր է։ Հուստինյանոս Ագայսլի օրով կատարված վերաշինությունն ետ կոչվեր է Հուստինոպոլիս և Բյուզանդական Հայաստանի հետ մտեր է Բյուզանդական գայսրության մեջ։ Հայկական թագավորության ժամանակ անարձաբան վերակառուցվեր է, ամրացվեր են, բարիցները կառուցվեր են քանի մի եկեղեցիներ, որոնց մեկուն ավերակները մինչև օրս պահպանված են։ Եկեղեցին 1905 թվականին լուսանկարել է Քերդրութ Փելը, նկարի մեջ կերևար հայկական քրությունը եկեղեցի մուտքերն մեկուն վրա։ Նշանավոր դեպքերն է անարձաբայի պաշտպանությունը 1137 թվականին, երբ քաղաքը ներս կենտրոնացած հայկական ուժերը 35 օր ինքնապաշտպանական մարտեր մղել են բյուզանդական մեծաթիվ զորքերուն թեմ։ 1894-1923 թվականներուն հայրու թեմ իրականացված կոտորածներու ալիքը չշրջանեց նաև անարձաբան։ 1909 թվականի ադանայի կոտորածներու ժամանակ սուրիկը քաշվի նաև անարձաբայի բնակչությունը։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ակապի Ղազարյանի «Ադանայի ողբը» ստեղծագործությունը։Սալովագյան փոխշական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխորական Գայքեցեն։ Մնացեք խաղությամբ։